Պարոն քաղաքապետ, երեք մասնակից կա, գտնվում է գնահատման փուլում եւ միևնույն ժամանակ բանակցություններ է լինելու, լրացուցիչ ձեզ կտեղեկացնեմ։ Երբ է լինելու բանակցություններ, պարոն Ավետիսյան։ Կհստակեցնեմ այս շաբաթ, հստակ կասեմ։ Պարոն Ավետիսյան ջան, չգիտեմ էլի, ասենք գալիս եք մի հատ, եկամ երկու հատ հարց ունեք, չէ՞ զեկուցելու, ասենք ուզում եմ, չեք կարող իմանալ, գալու եք ու այդ հարցը ճշտեք, նոր եկեք։ Էլ կարեմ ձեզ ման չհարցնեմ, պարոն Ավետիսյան։ Գնահատման փուլից հետո ա լինելու դրա համար, պարոն Սարգսյան։ Հասկացա, երբ ա լինելու գնահատումը։ Այս շաբաթվա մեջ ա լինելու, անցած շաբաթ դեռևս հստակ պատասխան չկա։ Չէ, հստակ պատասխան չկա, կա, այդպես չի լինում, կա կառավարության 526 որոշում, որով կարգավորում ա գնումների բանը, ընթացակարգը։ Ու օրերը դա ֆիքսած է։ Տրանսպորտի վարչությանը Կարեն Դեմիրճյանի անվան Երևանի մետրոպոլիտեն ընկերությանը զգողական 102 զեկուցել մետրոպոլիտենի վճարային նոր համակարգի մրցույթի մասին։ Գնման գործընթացի հետ կապված առաջացել է որոշակի հարցեր, կպարզաբանեմ այսօր, լիարժեք ներկայացնեմ։ Ինչ հարցեր, պարոն Ավետիսյան։ Կոնկրետ գնմանն է վերաբերվում։ Ինչ կոնկրետ, կոնկրետ գնմանը հասկացենք, կոնկրետ ի՞նչն է, ի՞նչ է ինչ։ Ես հարցն էլ է, երեք շաբաթը տես քննարկում ենք, պարոն Ավետիսյան։ Պարոն Սարգսյան, ուզում ենք, որ լիարժեք լինի, բաստեղ չունենանք, դրա համար մանրամասն փորձ ենք։ Չէ, ինչ, որտեղ է խնդիրը, հիմա, պարոն Ավետիսյան ջան, երկու հատ հարց ունեք, որ գալուս եք ստե, շատ հարցեր չկա, ճիշտ է։ Այսինքն ես եթե ձեր տեղը լինեի, մանրամասն ամեն ինչը կնայեք, իմանա ինչ խնդիր կա, չգիտեմ, ստե էսի սենս չեն գրել, այնի նես չեն գրել, այդ պտի փոխեն, այդի բան։ Դե հանձնարելով ես էլ եմ հանձնարում երեք շաբաթը, բայց ոչ իման չեք անում, էլի։ Այտենց որ պրոստը հանձնարեմ, ու այտենց հանձնարականները կատարվի, վստահեցնում եմ, ես բան է, ամեն ինչ իդեալական կլինի։ Ինչ պրոբլեմ կա հիմա այդ համակարգի ներդրման հետ կապված, ինչ խնդիր կա։ Պատասխանատու ստորաբաժանումներ կան, որոնք իրենց մասով էլ պետք է ուսումնասիրեն, որոշակի հարցերը առաջացան։ Խիշուտ չեն ուսումնասիրել, Սպասում ենք այդ մասնագետի կողմից տրված առաջարկին, որպեսզի տրամադրվեր, որ իրենք էլ իրենց կարծիքը հայտնեն։ Հիմա ինչքան է պետք իրենց կարծիքը հայտնելու համար։ Շաբաթվա մեջ անպայման կհայտնեն 4-7 կամ 5-7 մարդ։ Պարոն Ավետիսյան, այս առաջնահերթը է, 4 բան չէ անի, չէ, վաղը որ կարծիքը հայտնած լինեն իրենք սրա մասին։ Քանի թերթ է այդ բնութագիրը, որ գրել եք։ Չեմ կարող ասել այս պահին թերթերի քանակը։ Ուզում եմ հասկանամ, էլի ասենք 8 ժամվա ընթացքում չի լինում, առաջնահերթություն տաք, այդ խնդիրը լուծեք։ Փորձենք հնարավորինս շուտ կազմակերպել։ Փորձում ենք, բայց ինչ-որ չի փորձվում, չի լինում, առաջ չի շարժվում։ Պարզապես զարմանում եմ, անկեղծ եմ ասում, էլի պարոն Ավետիսյան, երկու հատ հարցը, մանրամասն պետք է իմանաք, գաք, ամեն անգամ գալիս եք ինչ-որ խնդիր է ալնում, էլի ես չգիտեմ։ Ուրեմն խնդիր կա մետրոպոլիտենում։